Ողջույն բոլորին։ Այսօր ուզում եմ մի փոքր խոսենք այն աշխատանքների մասին, որոնք որ яս արդեն գործել եմ եւ որոնք ընթացքի մեջ են։ Նաեւ ուզում եմ խոսել որոշ պլանների մասին, գործելու վերաբերյալ եւ մեկ բադվեր AliExpress-ից, որ կործրել են այստեղ։ Ուրեմն գործել եմ սա チナած ինքը ինձ այդքան էլ դուր չի գալիս այս հատվածը շատ եմ ցույլ գործել այդպես ինքը շատ է բարձրացել բայց մոդելը հենց այդպես է որ պետք է մի փոքր բարձրանա եւ սա ավելի հերու լինի այդ, այդպես բոթհասներ կան ահա այստեղ ադիդաս է ուղղակի այսպես ամրացրել եմ քանի որ ինձ դուր չի գալիս չեմ շարունակել Շատ համենը այս կապիչները օղակներ եմ արել եւ օղակների վրա գործել եմ ոչ թելով, այդպես որ միանգամից մցնում եք ու հանում։ Այդպես թելիկներ եւ սայլա, այդպես գեղեցիկ լինում։ Փորձեցի ճան գործել, բայց այստեղ շատ էր այսպես խճճվում, երևի թելից էր։ Բացի դա, այստեղի թելերը շատ հաստ են նման բան գործելու համար, եթե հստակ չափսենք ուզում, այն ակսա ինքը չափսով է, բայց եթե ես գործում եմ այստեղի թելերով, ինքը մի փոքր ավելի մեծ է լինում։ Օրինակ 20 9-ը կես է։ Հիմա ես գործում եմ սա ձեսցուց տալու համար, սա լինելու է նոր բոթաս այստեղ 2 սալա 2 տակած ու նայեք այստեղ 2-ը միասին եմ ամրացրել ինքը մի փոքր էլ հաստացել է ընդհանրապես սա պետք է շատ-շատ ձիգ գործեք ես գործում եմ այստեղ քանի որ մեզ մոտ թելերը միայն նմանատիպ թելերը ըստ էս են 50 գ 125 եւ եթե test եմ այստեղ 3-ից 4 Հայր տենտալիս Հելունով, բայց ես գործում եմ 1.60-ով, արդեն իսկ տարբերություն կա։ Այստեղ բավական դիքեմ արել։ Սա սпасվում է նոր բոթահս երևի թե Adidas-ը գլինի։ Տեսնենք կամ Nike։ Այսպես, սա ըստ պարզապես հենց այսպես ինչ որ նոր Go-ն am trial։ Ուզում եմ Ձեզ ցույց տալ իմ առաջին նմանատիպ բոթահսը։ Ես շատ واղուց իրան պահում եմ, քանի որ գիտեմ շատերդ փորձում եք չստացվում։ Նշեմ, որ ինձ մոտ էլ չստացվել, նայեք ինչպես ես on գործել։ Դրա այստեղ ես մի անգամից իրան կորացրել եմ, այսպես երբ որ մենք գործում ենք, հետո գործում ենք միայն հետևի թելից, որպեսզի այսպես ինքը ուղիղ կանգնի։ Բայց ça մի անգամից ես գործել եմ, նայեք, այստեղ ոչինչ չկա։ Դրա համար ինքը շատ թեք է եղել։ Այպես ինքը չի թեքվում։ Իսկ ինչու՞ մոռցել։ Ահա, կարծես թե գործել եմ ոչ ցելով սյուներ։ Ինքը ընդհանուր հետաքրքիր է տեսքը, բայց սխալներով է իհարկե։ Ընպես որ դեզ մոտ էլ հնարավոր է նման սխալներ լինեն, հետո արդեն կուղեկ ձեր սխալները։ Քիչ-քիչ Հիմա էլ ես գում եմ իմ սխալը այստեղ այս հատվածում շատ եմ թուլարել, այս հատվածում դիքեմ արել։ Եթե ընթանոր նայմեք հեսա այստեղ, ինչ որ սխալմունք կամ։ Գիչ-գիչ զայլ կողեմ։ Ուրեմն է գործել եմ սա, չգիտեմ, ցա, ձեր ցույց եմ տվել, թե՞ չեմ։ Սա ցույց չտվեցի, ուրեմն եթեք ցանկանաք նման այսպես գործվածք Ինքը բավականին հեշտ է, հենց Adidas-ը կործում, այսպես։ Հետո ամրացնում եք իրան Adidas-ի տեսքիպես տալիս։ Եթե դետաքրի այս գործվածքի հետ կգործենք միասին, բացի դա ես AliExpress-ում տեսել եմ նման չափս, ինչ որ ինձ հարկավոր է եթե ես փոքր ինքը շատ փոքր Adidas-ներ են եւ Nike-եր, որոնք որ հատուկ իրանք ասեղնագործված են եւ նման իրերի համար ընդհանորեն պետք է գլեյով ամրացնեք։ Ահա, ծամ ուզում եի ծույցտալ մանկական չփչիկ, չեմ հիշում ես ծույց եմ տվել, ça thé, ça պարզապես հասարակ ես ինչ որ փորձում եմ ծույցտալ, մի հատ ինքս գործում եմ, այսպես որցում եմ տարբեր նախշերով ահա ça հետեւամասն է, եսպես որ նեղանում է արդեն։ Ահա, ինչի տեսանյութ չեմ անում, որովհետև հիմա գործածեմ գործում, ցույց կտամ ձեզ անպայման։ Ինչոր վերջերս adial-ների սիրար եմ դարձել։ Անտեղ adial եմ գործում մանկական։ Սա ձեզ տեսանյութում ցույց եմ տվել, երբ որ գործում ենք միասին, սա սովորական մեծ է, այստեղ չի տեղավորվի։ Սա, եթե ուզում եք գործել, ես օկտագործել եմ 6 հատել։ Ես հիմա կասեմ, ինչ թելեր քանի գրամ և մետրաժը, որովհետև դուք եթե ուզում եք նույնը կործեք, քանի որ սա ծույց եմ տալու ձեզ, միասին կործենք։ Եթե ցանկանաք, արդեն պատրաստեք 6 հատ թել, հիմա ես ձեզ ասեմ, ինքը ինչ չափս է։ Այսա մանկական թել է, և 50 գրամը 150 մետր։ Սա նույն և, Alizey Chapsnet, չգիտեմ, այնտեղ իրանք մոտ և, այդ հելիմ կարծես թե բարակ եւ հաստ ես գտելեմ, պետք է արդեն պատվիրեմ, քանի որ այստեղի թելերը ինձ դուր չեն գալիս, բացի այն որ իրանք ավելի թանկ են, քան պետք է ես պատվիրեմ։ Ինձ դուր չեն գալիս այստեղի թելերը։ Ճիշտ է, սա դեռ չեմ լվացել, չգիտեմ, ինչ կլինի, կող այսպես, լոճվի, կողը եւ ոչինչ չլինի բայց ուզում եմ որ նման թելերով անպայման գործեմ, քանի որ հիմա հետո կասեմ դες պլանների մասին։ Այդ նման թելեք վերցնում, եթե ցանկանում եք գործել։ Այստեղ 3.5, 4.5, բայց ես գործել եմ 6 համարով։ Դամար ինքը էսպես մեծ է եղել եւ անձկերով է եղել։ Եթե 5-ով գործեի կամ 4-ով, կարծում եմ ինքը նաեւ փոքր կլինի ճոպսերով եւ ավելի նուրբ։ Ինձ այսպես ավելի է դուր գալիս, եթե փոսեմ։ Հիմա ուրեմն ինչ եմ գործում, սա վեց թելից դուրս եկել երկու այսպես ձեռնոցներ, նասկին, նասկինը ես ձեզ պետք է ծուծտամ եւ այսքան թելը մնացել որովհետեւ նասկին ձեզ ծուծտամ։ Հիմա ես գործում եմ սա դրա համար այդպես շաշ բաղված ամբողջ օրը ես եմ գործում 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 եմ դեռ շատ քիչ եմ գործել ուրեմն նայեք ինքը էլի adial է այսպես նախշով եմ, ես ዛտակը ես սկսել եմ հելունով հելունով բարձրապես օղակներ եմ արել եւ հետո վրան այսպես հավաքել օղակներ մի փոքր ինձ մոտ Հելունը փոքրով եմ սարել, սա դրա համար այստեղ այսպես ձգվում է, բայց հետո որ ես քանդեմ, արդեն ինքը նորմալ կլինի։ Ես պետք է այստեղ քանդեմ եւ ավելացնեմ այս գործվածքը։ Իմ քանի որ գիտեք, ես սիրում եմ այս վերջում ավարտել ուղիղով։ Ես այստեղ ամբողջությ չթարսով եմ ավարտել, բացի դա առաջին անգամ է որ ես գործում եմ ավելի թույլ, քան իրականում ես գործում եմ։ Դրա համար ինձ մոտ մի փոքր այս yezr-ը դուրս չի գալիս։ Դրա համար թելերը փորձել եմ այստեղի սկսել, որpիսի սա վերամշակեմ, քանի որ ինձ դուրս չի գալիս։ Ինձ թվում է տեղ-տեղ թույլ եմ արել։ Դե քանի որ առաջին անգամ թույլ եմ գործում։ Փորձեցի թույլ գործել, որpիսի շատ ձիգ չլինի եւ այս անցքերը ամեն գործվածքը Երևան գործում եմ 4 համարի շուղով գործում եմ այս շուղով քանի որ գլոր շուղ է զբաղված է բացի դա էլ գլոր շուղ չունեմ 80 սանտիմետրից դրա համար գործում եմ սրանով ճիշտ այնքան թվում է մի փոքր արդեն ծանրացել է դժվարանում է բայց գործում եմ սրանով այն այդ գործվածքը ինքը այստեղ հյուսքեր են բայց ես այս հյուսքերը փոխել եմ եսպես, ինչ որ 8-ըm ստացել։ Եթե սա էլ կետակ քրկի, կարող եմ ձեզ ցույց տալ, ես նախատեսել եմ եւս մի քանի գույնել գործել եւ նման մոդել եւ մի փոքր երևի կփոխեմ մոդելը։ Այս հյուսքերը կհանեմ, հյուսքերի տեղը ուրիշ կդնեմ, նաեւ հնարավոր է սա էլ հանեմ։ Տեսնենք ինչ դվում է այսպես գեղեցիկ է եւ լվանալուց հետո ինքը ավելի շատ կհարդվեն այս հատվածները։ Ճիշտ ասած, ես երբեք չեմ լվացել, այստեղ սա ագրիլով եմ գործել։ Երբեք չեմ լվացել, չգիտեմ ինչպես ագրիլը, դայլ գլվնամ, հետո տեսնենք իրար այդ ինչ է ստացվում։ Այսպես ինձ թվում է ինքը բավականին կհարդանա եւ այսպիսի տեսք ունենա, ճապսնել, ասեմ, որ չգիտեմ Դրա համար չեմ պատրաստում տեսանյութ, քանի որ չգիտեմ ինքը քանի սանտիմե լինելու է, ինչպես է հետո ձգվելու, եսford ձեզ խորհortում ինչ թելով գործեք։ Չնայած բամբակն էle կարծես թե մի քիչ թูลանում, ավելի բուրտը, թե բուրտը կարծես թե ավելի մտնում է։ Դրա համար չգիտեմ։ Հիմա ես ամենայն դեպս ակրիլով եմ գործում, քանի որ ինքանս քերով է հենց հատուկ խորը զմերվա համար չեմ գործում։ Գարցես աշնանային ուղակի սայլակի մեջ թեք ու տեղադրեն, նման ինչ որ ինքը շատ մեծ չի, երևի մի մետր լինի կամ երևի ավելի քիչ։ Այսպես իմասանով եմ զբաղված, դրա համար տեսանութեր չեմ անում, բայց ընդհանցում ես գործում եմ, արդեն որ մեկ մեկ ոդկը գործեմ մյուսը մենք կգործենք միասին։ Այսպես հիմա մի փոքր ուզում եմ ասել պլանները, ինչ եմ սկսել օդյալներ գործել եւ ընդհանրապես ինչ եմ ասել շատ գործվածքին ժամանակ դรามադրում։ Քանի որ ուզում եմ նման գործվածքերի խանութ բացել Etsy-ում, ինձ թվում է բոլորը տեղյակ է, եւ բավական հայեր կան այնտեղ։ Եվ խորդ կտամ ձեզ բոլորին, որ եթե գործում եք նման ինչ որ շատ-շատ, այօնակ -շատ, իմ Instagram-ում բավականին աղջիկներ կան, որոնք շատ գեղեցիկ են գործում, պիկնիկներ, մանկական շորեր, բայց քանի որ Հայաստանում այդքան շատ չի գնահատվում ձեռքի աշխատանքը եւ պատրաստ չեն ավելի թանկ վճարել։ Իրան կարող եմ վաճառել Etsy-ում։ Քանի որ ճիշտ է այնտեղ մի քիչ տոկոսները բարձր են, պետք է անպայման դա հաշվարկեք։ Եթե դետաքրի ձես, ես կարող եմ ասել, քանի որ ես արդեն 1 հատ ծածկել եմ։ Իհարկե, դա դիզայնի վերաբերյալ է, բայց գործվածքի համար նոր ուզում եմ ցածել։ Եվ եթե ես Ձեզ ողարկեմ, ինչ որ silk-ը, դուք այս silk-ի հիման վրա ցած եք, դուք կունենաք 40 անվճար տեղադրելու հնարավորություն, քանի որ ամեն տեղադրելը, կարծես թե Հայաստանում երևի դոլարով գումարը կաշի բանկից 0.17 ցենտը դե պլյուս արդեն տոկոսները դառանձին թեման է, եթե ձեզ դետաքրի կարող եմ նաև դա ասել ինչպես եմ ցածել, ինչպես եմ հիմա իրան անդա, ես ամեն օր նոր աշխատանքներ եմ տեղադրում, այնտեղ փորձում եմ թեկուզ մեկ հատ 타로սիկ կամ մեկ հատ ինչ-որ մի բան, կամ են, իմ հին աշխատանքներից, որոնք որ ես արդեն արել եմ, որոնց նկարները պահպանվել են ինձ մոտ, դրանք անպայման տեղադրում եմ այնտեղ, եւ բավականին ցանկ, քան ինչքան որ ես վաճառում եմ Տեղ, թե այստեղ թե ընդհանրապես Հայաստանում էլ դուք գոճառեք։ Նման գործվածքները այնտեղ շատ թանկ են։ Եվ ագրիլ կա այնտեղ, եւ մակուրբուրդ, եւ խառնուրդ, եւ բամբակ եւ ագրիլ, ամեն տեսակի թելով գործում են այնտեղ, կարող եք մտնել հետաքրքրվել, տեսնել, գործողներեք, քանի որ այս ալիքում եթե գործում եք, նա ոնց որ Ինչու ձեր աճկերը նախ աճկերի վրա ազդում է։ Այդքան ժամանակ եք ծախսում, բացի այն որ ինչ որ արժեք եք տեղադրում, հետո այդ արժեքը անպայման իջեցնում եք, որ գնեն։ Ինչի համար։ Իսկ այնտեղ բավականին թանկ եք կաղանվաճ առեք, քանի որ այնտեղ ավելի շատ մտնում են Ամերիկայի մาร์տիկ, նթակպես թեկուզ Եվրոպայում, բայց նման մาร์տիկ ովքեր որ գիտեն որ այնտեղ թանկ է եւ պատրաստ են վճարելու այդքան որովհետեւ հենց էցին ավելի շատ ձեռքի աշխատանքների համար ովքեր որ յուրահատուկ բաներ են ցարկում ինչ որ նենց բաներ որ ոչ մեկ չի անում դրա համար խորհուրդ եմ տալիս անպայման անեք այնտեղ խանութ մոցեք մի հատ 183 հա արժեքները հետո 183 թե ձեր տիկնիկ օրինակ եթե որ գործում եք տիկնիկ Ինչքան է ձեզ վրա թելը, հա, գումարը, գումարային, ինչքան է կօգտագործում, ձեր աշխատանքը ինչքան ժամանակում եք անում, օրինակ, այստեղ Եվրոպայում ամանինջը ժամով է, բայց եթե ես ինքս ժամով վաճառեմ տարոսիկ, հա, թե ինչքան եմ ես աշխատում վրան, այդ տարոսիկը ոչ մեկ չի գնի։ Բայց եթե ես գնամ այստեղ խանութում աշխատելու, իմ ամանը ժամը գումար է։ Դրա համար ես հիմա, ճիշտ է, ես գործվացքին այդպես չեմ վերաբերվում, քանի որ ազատ ժամանակ եմ այն գործում, Բայց եթե ժամանակ է, ժամանակ եմ լինում, նայում եմ, ի՞նչ կան ժամանակ եմ գործել, կես ժամ, մի ժամ։ Չնայած սա ես այդպես չեմ հաշվելու, սա ես բազմապատկելու եմ երևի 2 կամ 3 անգամ։ Պլյուս տոկոսները։ Քանի որ ես այստեղ ֆիրմա եմ բացել, այդ ֆիրմայի համար եմ տոկոսներ վճարում, այդ էսյում եմ տոկոսներ վճարում նի գומարած Etsy-ն 1-1 գովազներ եանում։ Դա հետո ես ձեզ կասեմ, եթե հետաքրքրում եք ողարկել, կարող եք հետաքրքրվել նաև նայել տեսնել գները ինչքան է։ Դูก վաճառում Հայաստանում, Ռուսաստանում, չգիտեմ այստեղ, եւ ինչքան է վաճառվում այնտեղ։ Այստեղ Instagram-ում ինչքան էլ որ տեղադրում տեղադրում ենք, բայց են, այդքան չեն ուսումնասիրում, ինչքան որ ու Etsy-ում ամբողջ աշխարհից։ Ահա, ցամ եւ ուզում եմ նայվ, եթե նայում եք ինձ Եվրոպայից կամ թե կուզ ինձ թվում է Հայաստանում էլ է նման դեպքեր լինում, պատվիրել եմ AliExpress-ից անցած ամիս հուլիսի 27-ին դիզայնի համար շատ մեծ մասշտաբի ծաղիկներ, ու ես մտածելով որ ինքը շատ շուտ է ինձ տեղ հասնելու, ես ամեն օր espèce սպասում եմ թե երբ է գալու։ Ու չեմ հետևում, քանի որ գիտեմ, որ նշված էր, որ միջինսի 15-ը կգա։ Այսպես նստած անընդհատ ամեն օր ես սպասում եմ այդ ծաղիկներին ամեն օր։ Ծաղիկները չկան։ Անցնում է 10, արդեն 21-ն է ամսի։ Ոնց որ մտածում եմ, այց գալի արդեն ստուգել, քանի որ ինչու չկա, ինչեւ հիմա։ Ուրեմն տեսնում եմ, որ ամսի 4-ին 4-ին։ Արդեն հասել ամեզ մոտ, բայց դա չի մտել փոստա։ Այսինքն, այնտեղից ուրիշ ծառայությամբ են ուղարկել։ Ուղարկել են մեզ այստեղ ուրիշ ինչ-որ հատուկ տեղ կա, որ պետքա գնայր վերցնել, անգամ իրանք պետք է բերեին տուն, բայց չեն բերել տուն։ Այստեղ մի քիչ վախենալու է, քանի որ անընդհատ ինչ-որ նամակներ է գալիս դուք էս գումար ունեք էստեղ, դուք ապրանք ունեք, մտեք, նայեք, ոնց որ վախենում ենք։ Նման բաներ, նման նամակ եկավ, մտածեցինք, ես ոչ մի նաման չեմ ապատվիրել, որ այդ ծառայությունից ինձ беруեն։ Եթե Եվրոպայից եվ նայմեն, օրինակ Մոնդիալը ո՞րը գիտեն։ Ես նման, եթե օրինակ ապատվիրում ենք ուրիշ տեղից, ինքան գրվում են, որ բերելու են Մոնդիալ, բայց Ե左, ա ses, ա այդ AliExpress-ից երբեք երբեք ես արդեն քանի տարիներ է ես իրանից օգտվում եմ երբեք ես նման տեղից ոչ մի ապասիկա չեմ ստացել եւ ուրեմն գնում ենք արդեն տաբակ, այդ տաբակը կոճվում, ինքը կոճվում է թերթի կրպակ, հա, Հայաստանում երևի գնում եմ այնտեղ այդ մարտ գրածա որ իրենքը գնացել է Արցակուրտ գալու ամսի 27-ին, այսինքն իրենք իմ Փաթեթը պահելու էին 14 օր, 14 օր արդեն լրանում ամսի 18-ին։ Ամսի 18-ից ինքը գնացել է արցակուրտ, ոչ ավ ամսի 27-ը, ամսի 27-ին տեսնում եմ, որ գրած այժմ 6-ած կեսա բացում։ Նույն 6-ին արտնացել եմ, ուրեմն գնացել կանգնել եմ այնտեղ, սпасել եմ հենց դռները բացվելա, մտել եմ, բասիլկա չկա։ Ամմա դա երևի հետ են ուղարկել տեղիակ չեր։ Ուրեմն հետո գալիս եմ, զանգում ենք ընդեղ թե ուղարկելենք իդ ասում եմ բայց ձեր ծառայությունը Չինաստան չի ուղարկում դուք նման ծառայություն չունեք որ ուղարկեք Չինաստան ինձ ասում եմ դուք կապվի Չինաստանի հետ զանգի Չինաստան ասում եմ դիքին ջան բայց ես ինչպես խոսամ Չինարեն ես ոնց խոսամ այդ մարդուն գրում եմ ով որ ինձ вачаռելա ինքան ասում եմ այդ ապրանքը Ֆրանսիայում է ես անգամ եսել եմ նայում տարբեր էջերով իրենք ուրեմն բացի այն որ մոնդիալն է, ինչ որ մի ծառայություն էլ ել բերելա մոնդիալ, այդ ծառայության կայքում եմ նայում։ Այդտեղ գրված է որ Ֆրանսիայումอ่ะ դեռ ոչ մեկ չուղարկել 얘 արդեն եթե ամսի 18-ին ուղարկած լինեին, արդեն 20-նիսնա, 26, 27 անգամ ոչ էլ 3։ Չէ, 3 չէ, առաջորդն ենք վերջին անգամ խոսել։ Ծիծաղալուն ո՞նա որ ես հայ аваարի այդպես գորգրում եմ ամբողջը ֆրանսիան <laughs> ձենսալըսում ըհետո եմ նկատում որ սա ռոբոտային հետ խոսու ոչ թե մարդ որովհետեւ ես ի քան գորգրում եմ <laughs> ինքը միշտ նույն բանն է ասում տիկին կապնուվեք ծեր ուղար կողի հետ ասում լսի դու ռոբոտ ես չваժական ես այսքան գորգրող քո վրա verչ է իրոքից հասկացա որ ռոբոտը չարժեր միայն արդեն գորգը ռոցս ու հայտարակություններ ામուտ բայց ի՞նչ անեի բավականին մեծ բասիկա ու ու չկա ու ես պետքա գնամ զարդ հարելու նշանդրեք ու ծաղիկները չկա այստեղ է նման ծաղկներ գույություն չունի բացի դալի եթե լինի էլ 1-1 փունջը կգնամ 4-5 եվրոյով իսկ ես բավականին շատ փունջ եմ պատվիրել գրգնակի, երրակի, երևի քարակի պետքա գումար ծախսեմ, որ նորից նույն ծաղկները գնեմ։ Էդպես երևի այդ գորգրոցիցս, չգիտեմ, ասացին, որ գտնում ենք Ձեր Պասիլկան, մենք ատուկ նշում են, որ ինքը մեծ ար գղալինելու, որովհետև ինքը ծաղիկներա ու ինքը շատ է ու պետքա մեծ ար գող լինի։ Միինչև հիմա իրանք գտնում են, տեսնենք հույս ունեմ, որ այս շփաթ կգտնվի, որովհետև նշանդրեքը արդեն շատ մոտ է, իսկ ծաղիկները դեռ չկան։ Միայն ծաղիկներն ապակասում։ Երևի դա իմ անհաշդրությունն էր, եթե ես շուտ նայեի կգտնեի, բայց եթե դու մտածում ես, որ միշտ AliExpress-ից պատվիրածը դապրանքը հասնում է քեզ փոստայով, Փոստայում այստեղ գույություն ունի նաև մեծ մեքենաներ, ովքեր որ վերցում են հատուկ մեծ ապրանքներ, երբ որ դու պատվիրել ես եւ սովորական նամակ բերող փոստաներ, եւ որ փոստային աշխատողներ, երբ որ փոքր իրեն ես պատվիրած լինում, այդպես փոքր իրանք վերում են։ Դե համալ ես սпасում եի մտածեցի կա, իրանք չեն աշխատում, թուղթ բերեն տեղադրեն։ Այդպես սпасելով օրեն անցնում են։ Ես եթե իմանայի ավելի շուտ գնայի Ես դե ամալ ինձ թվում է շատերս ենք այդպես մտածում, որ մեր պատվերը չեկավ, բայց երևի թե մեր պատվերը գնում է մեկ այլ ուղությամբ, այսինքն գնում է մեկ այլ կազմակերպություն, որտեղից մտածում ես դու պատվեր չես արել եւ գնում կորում այդպես պատվերը։ Մանավանդ հիմա էստեղ էլ դու գումարած հարկես վճարում պատվերի համար, অপրանքից գումարից գումարվում է։ Բավականին էլ հարկեմ վճարել, որ գահ, իսկ հետ գումարը, եթե փոխանցեն, հարկը չեն վճարելու, հարկնել այդպես կորելու է։ Այնպես որ պետք է ուշադիր լինենք նման դեպքերից, որ իմանալով, որ AliExpress-ը նաև ուղարկում է մեկ այլ ծառայություններով, կարծում եմ Հայաստանում էլ կան ծառայություններ որոնցով հնարավոր է որ ուղարկեն Հայաստանում բավական ճարայություններ կան, մանավանդ եթե այնտեղ ռու, ռուսաստանից էլ է գալիս այդեղ անունները չեմ հիշում, բայց մի քանի ճարայություններ կան, որ հնարավոր է այդ ճարայություններով պետք է անպայման մտնել։ Այնտեղ ոչ թե ստուգել թե ուր է հասել, այլ ներքևում որիչն ու եք այնտեղ տեղ է դալիս, թե մտնեք, նայեք ինչ կազմակերպությամբ է ձեր ապրանքը գալիս հասնում։ Ես չէի նայել, քանի որ դեմիշ մտածում եմ սպոչտանա ու վերջ։ Այսպես, այսքանն էի ուսում ցեզը ասել։ Մտածեք, թե կուս էսի վերաբերյալ ուսումնասիրեք, մտեք գրեք գործվածքներ, գործված, գործված չգիտեմ, օդիալեկ գործում, ինչ է գործում, մանկական շորեր եք գործում, որովհետև այնտեղ բավականին թանկ են գնահատվում, այնպես որ Բոլորը իմախտում եմ ուղիղ գործվածքներա ինչպես ասում են գործենք եթե կետակրկրի այս այդյալը կարող եմ ն, սա սխեմանել անպայման ցեզ ծուցտար որտեվ ինք այդքան էլ բարդ չի այսպես սա anthamaina ուղիղ թարս է թարսի վրա ուղի ուղիի վրա թարս саույն այն հաշվարկներ եւ սա պատկերացեք, ዛ այլ այդքան դժվարություն չի, որտեղ այստեղ հաշվարկ կա, դրանից հետո նոր իրան, այսպես խաչաձևում եք։ Այսպես, այսքանը կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։ Կարծում եմ դա շուտ կլինի, ընդհանցում դες ցույց կտամ սա երևի, որ սկսում եմ գործել, ես ուզում եմ անպայման վերջացնեմ դրա համար մայանդ ինքը սպիտակ է անդա տես կող մենք օմ դնելուց ավելի ուզում եմ այստեղ էլ սա ասա ինչի էսպես այս ամեն նախշից հետո այստեղ <th> արսենք գործում քանի որ Եմ, ավարդում, այստեղ <th>-ը սկսում եմ, <th>-ից ավարտում եմ։ Այստեղ ես ձեզ մանրամասն կասեմ, եթե գետա քրի օինակ սա։ Ուղիղ <th> ուղիղ <th>, եթե մի, մի փոքր շեղվենք, այս <th>-ը արդեն կգնա այս գործվածքների հետ։ Դա մալ ամեն գործվածքը ես գիտեմ, սա ինձ հետո գործում եմ սա։ Սանից հետո գործում եմ սա։ Այդպես ինձ համար ճիշտ է, ինքը մի փոքր կեղտոտում է թելը, քանի որ ինքը արդեն երկաթ է այստեղ անդած շփվելուց զգում եմ որ կերտուտվում եմ չնայած ես պետք է դեռ լեվանամ իրան դա խնդիր չի այնպես որ գիտակց գրիсам սա այլ ցույց կտամ եւ նաեւ մեկ այլ տեսակնալ նա այլ աշատ սիրում է սիրուն, այս հատվածը այսքանը կհանդիպենք շուտով լավ մնացեք բական